Մակի հատուկ զեկուցողը հիշում է Ազնավուրի երգի խոսքերը, որոնք պատմում են միլիոնավոր մոռացված զոհերի մասին։ Այո, շեփորները ևս մեկ անգամ պահանջում են արդարություն, կոչանելով աշխարհին, զոհերին հիշելով կանխարգելել այս հիվանդության տարածումը։ Ներել կարելի է, բայց մոռանալ երբեք, այս կարծիքին է սենեգալցի Ադամա Դիենգը, ասում է, ուրախ է, որ Երևանում է, Հայաստանն ամբողջությամբ է սատարում իր մանդատը։ Իմ պաշտոնը ստեղծվել է տարբեր երկրներում տիրող իրավիճակի զարգացումները ուսումնասիրելու նպատակով։ Ցեղասպանության առաջին նշանը հնարավոր է տեսնել, օրինակ Հոլոկոստը չի սկսվել համակենտրոնացված ճամբարներից, այն ավելի վաղ է սկսվել։ Բարի լույս։ Արմեն Սարգսյանը տալիս է բարի լույսի իր բացատրությունը։ Մեծ եղեռնից 103 տարի անց հայերն ապացուցեցին աշխարհին, որ լույսն ու բարին կհաղթեն։ Իսկ թե ինչու է ֆորումը հենց Մատենադարանում անցկացվում, հիշում է իր տատիկի պատմությունը։ Գաղթի ճանապարհին նա ամեն ինչ թողել է, միայն վերցրել է իր համար ամենաարժեքավորները՝ որդուն ու աստվածաշունչը, որոնց համար պատրաստ էր կյանքը տալ։ Դժբախտաբար տղային կորցրեց, բայց 450-ամյա աստվածաշունչը բերեց։ Այն պարունակում է նաև կորցրած զավակի մասին հիշողությունը։ Սա ապրող հիշողություն է, իսկ Մատենադարանը լույսի տաճար։ Արագ փոփոխվող աշխարհում ցեղասպանությունների ռիսկը չի վերացել, համոզված է Զորապնացականյանը։ Այս ֆորումով Հայաստանը հեղինակավոր ցեղասպանագետներին հարթակ է տալիս, որ միասին այդ ոչրի դեմ պայքարի նոր միջոցներ գտնեն։ Մենք ապրում ենք մի աշխարհում, որտեղ մարդու իրավունքները երկրորդ տեղում են։ Զարգացող սոցցանցերի ժամանակներում հաճախ են տարածվում այնպիսի գաղափարներ, որոնք ատելություն են սերմանում։ Այս խնդրին լուծումներ գտնելը մեր ֆորումի հիմնական նպատակը պետք է լինի։ Ադամա Դիենգն էլ մտահոգ է, 70 տարի առաջ մակն ընդունեց ցեղասպանությունը կանխելու ու այն պատժելու մասին կոնվենցիան, բայց այլևս երբեք տված խոստումը չի պահվել։ Եվրոպայում փախստականները նվաստացվում ու մերժվում են, իսկ ատելության դեմ ամենակարևոր զենքը կրթությունն է, սովորեցնել ինչպես հանդուրժել ու սիրել դիմացինին։ Հասմիկ Արաքելյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։